կապված դրվագը։ Եթե դուք խոսացիք նաև 25 թվականի սեպտեմբերի հետ կապված, որտեղ է որևէ փաստ ձեր ասածը հիմնավորող այս միջնորդության մեջ ինչ չի հանդիպել։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք, որ ինչ որ մանիպուլատիվ են, կտրված են կոնտեքստից որոշ հատվածներ, դուք հենց այստեղ նույն բանն է իմիջիայլոց արեցիք քիչ առաջ, երբ որ մեջբերում եք Արտուր Սարգսյանի պատասխանը Բագրատ Սրբազանի խոսքի հետ կապված, որտեղ նկարագրվում էր քաոս։ Ինքը նկարագրում էր նույնիսկ հարցականով դրած է քաոսը, այսինքն եթե քաոսի ժամանակ սա է լինում, սա է լինում, սա է լինում, այդ մեքենաների վառվելու դրվագներն է, որը նկարագրվել է ինչ որ սցենար, ու նաև այդտեղ ասում է իրենք են անելու դա։ Իրենք նկատի ունենալով իշխանությունները, ես ճիշտ սխալ խոսքը սրա մասին չի, ուղղակի զուտ իրավական առումով։ Որից հետո Արտուր Սարգսյանի խոսքն եք դուք մեջ բերում, բայց չեք ասում, որ հենց ձեր ասացի շարունակությամբ նա ասել է, բայց ես համարում եմ, որ նման բան չի լինելու։ Հասկանում եք, սա էլ է մանիպուլատիվ։ Հիմա մյուս մասով խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել է որևէ այդ աստղիկները, որից որ երկար խոսվել է, եւ ինձ համար նաեւ պարզ չէր այս ամբողջ միջնորդության կոնտեքստում որևէ զինված խմբավորում ձևավորելու հետ կապված, ֆիզիկական բռնության պլանավորման հետ կապված, այս մասով ինչ ունեք ասել։ Շնորհակալություն։ Նախ մանիպուլյացիա բառը բացարձակ տեղին չէ, որովհետև ամբողջական տեքստերը ձեր տրամադրության տակ է, չգիտեմ կարդացել եք թե չէ միջնորդագիրը, բայց ոչ մի բան կոնտեքստից կտրված չի։ Առաջի տպավորությամբ կարող է նույնիսկ թվա թե չափազանց երկար խոսակցություններ են մեջ բերված, բայց մեջ բերված է հենց այս տեսակ երկխոսությունները կանխելու համար, որ չթվա թե մենք կտրել ենք կոնտեքստից եւ պարոն Սարգսյանը այլ բան էի նկատի ունեցել, մենք այլ բան ենք նկատի ունեցել։ 2025 թվականի մայիսի 2-ի ժամը կեսգիշերն անց 9 րոպեին զրույցը եթե նորից կարդաք, կտեսնեք քաոսի մասին ինչ ձևակերպումներ կան եւ ինչ երկխոսություն է գնում Վազգեն Գալստանյանի եւ Արտուր Սարգսյանի միջեւ։ Եթե դուք ամբողջ միջնորդագրում մեջբերված երկխոսությունները նայեք, կտեսնեք, որ Արտուր Սարգսյանը անընդհատ քննադատում է Վազգեն Գալստանյանին այն իմաստով, որ այ ինչ որ դու ասում ես բավարար չի, թույլ է, նորից փորձենք, այս բերենք, այն անենք, այսինքն ամեն նոր քննարկում միտված է կատարելագործելու եւ հաջողությամբ պսակելու այն գործընթացը, որը որ Վազգեն Գալստանյանը պլանավորում է։ Ոչ թե Արտուր Սարգսյանը, այստեղ դուք եք մանիպուլյացիա անում, ոչ թե Արտուր Սարգսյանն ասում է, որ չի լինելու։ Արտուր Սարգսյանը քննադատում է ասելով ցույց տալով այդ թույլ կետերը եւ առաջարկելով հետո ինչա պետք անել։ Նույն աստղիկների հետ կապված ես հասկանում եմ, որ դա շատ է ձեզ անհանգստացնում, աստղիկների մասով մենք առանձին այս պահին գործողություններ ենք իրականացնում, որի վերաբերյալ լրացուցիչ տվյալներ իհարկե կներկայացվեն եւ աստղիկները սարքող անձանց հետ կապված եւ այդ սարքելու հետ կապված կապ ունեցող անձանց մասով եւ թե ինչ որակի պետքա լինեին այդ աստղիկները, որը շատ անհանգստացնում էր Արտուր Սարգսյանին, որովհետեւ նույն ինքը Արտուր Սարգսյանը, եթե ուշադրություն դարձրեցիք, առաջարկում է, որ փորձարկեն եւ աստղիկները վստահ լինի, որ աշխատում են։ Եվ հետո նույն Արտուր Սարգսյանը ինքն է ասում, թե ոնց անեն, որ այդ Ֆորդը, որից որ այդ աստղիկները պիտի թափեն փողոցի երթևեկելի մասին, չֆիքսվի։ Ինչ դնեն, որ ձեռքը չերևա այն անձի, որը որ թափում է այդ աստղիկները։ Այս բոլոր գործողությունները վկայում են նրա մասին, որ ոչ թե Արտուր Սարգսյանը առաջարկել է ասել է եկեք չանենք, այլ ընդհակառակը իր բոլոր գործողություններով, պլանավորումներով, մտքերով, առաջարկություններով ինքը կատարելագործել է այն ծրագիրը, որը որ ներկայացնում է Բագրատ Գալստանյանը։ Ենթադրվում է, որ Գալստանյանը չի կարող այնքան փորձառություն ունենալ, ինչքան քաղաքական պաշտոն զբաղեցնող անձը տարիներ շարունակ, եւ բնականաբար տպավորություն էլ է ստեղծում, որ ինքը անընդհատ կարծես քննադատում է։ Իսկ աստղիկների հետ կապված լրացուցիչ գործողություններ են կատարվում այս պահին, որոնց չխանգարելու համար ոչ մի բան այս ամբիոնից չեմ հնչեցնելու, կան անձինք, որոնք որոշակի կասկածյալների շրջանակի մեջ են եւ ապագայում այդ անձանց վերաբերյալ տվյալները եւս հասանելի կլինեն։ Արձագանք։ Ես ճիշտ հասկացա, չէ, որ որևէ աստղիկ չի հայտնաբերվել։ Սա ֆիքս ենք այս փուլում հիմա։ Դեռևս, այո։ Դեռևս չի հրապարակվել, պարոն Քոչարյան։
Տեսեք, մանիպուլացնել ասելով ինչի մասն է խոսքը, ոչ միայն միջնորդության, այլ ընդհանուր նաև այն ֆոնը, որը ստեղծվել է սկզբից, այն վիդեոները YouTube-ում, որ դրվել է իմիջիայլոց հետո փաստաբան Հովհաննես Խուդոյանը հենց համեմատություններն ա դրել այդ ներկայացված հանրությանը հրամցված տեքստերի ու ձեր միջնորդության տարբերությունները։ Այս ամբողջության մեջ է խոսքը գնում մանիպուլացնելու ավելի մեր ժողովրդի զգայականների վրա ասենց ավելի բան աշխատելու։ Խոսքը սրա մասին է գնում։ Աստղիկների մասով ասիկ ու նաև չասիկ այդ զինված խմբավորում ձևավորելու հետ կապված։ Որևէ տեղ կա, որտեղ խոսք է զինված խմբավորումներ ձևավորելու հետ կապված։ Գիտեք, ընդհանուր ես հասկանում եմ, որ այս ամեն ինչի հետ կապված կարող են հարցեր առաջանալ ընդհանուր կոնտեքստում եւ միգուցե օբյեկտիվորեն, բայց այս գործողությունները բերել, տանել ու դարձնել ահաբեկչություն, նու մեղմ ասած իրականությունից շատ կտրված է։ Շատ լավ։ Խոզարկությունների արդյունքում ուղղակի ժամանակը ինձ չի ների, որ ես թվարկեմ, բայց եզրափակչում հաթաթ կկարդամ, թե որտեղից ինչ տեսակի օրինական կամ ապօրինի զենք ու զինամթերք է դուրս բերվել եւ զինված խմբի արկայության մասին դուք իրավաբանակ գիտեք։ Եթե խումբը գործում է մեկ միասնական դիտավորությամբ եւ խումբը գիտի, որ խմբի անդամներից թեկուզ մեկը ունի զենքը վերագրելի է ամբողջ խմբին։ Մեզ դա սովորացնում են համալսարանում 3-րդ կուրսում։ Եվ այստեղ էլ մենք Պիսի բան չկա։ Կան կոնկրետ գործեր ու այստեղ կրկին եւս մեկ անգամ մենք տեսնում ենք այս երկակի ստանդարտների գործարծումը ոնց որ ինչպես որ անում է եւ քննչականը եւ դատախազությունը եւ սա մեղմ ասած արդար չէ ինձ հետաքրքիր է ձեր մոտեցումը այս հարցում Ներողություն, ես խնդրեմ երկակի ստանդարտի հետ կապված մի փոքր մանրամասիկ ինչի նկատի ունեք դատախազությունում, կադրային ընտրության Չէ, այս նման դեպքերում, երբ որ օրինակ դատավորը, չէ, շատ կոնկրետ ասի, դատավորի մասով, այսինքն բան որդեգրելու, եթե մի դեպքում ինչ որ կապ են տեսնում կոնկրետ դրա հետ կապված գործողություններ են անում, որովհետև իրենց դա զարմտուելն է այդ ժամանակ, ուրիշ դեպքերում, երբ շատ ավելի հստակ կապ է լինում ի վնաս մյուս կողմի ու երևի թե ի օգուտ դատախազության, այդտեղ իրանք կարծես չտեսնելու են տալիս, նորմալ են դա համարում ու ոչինչ չի արվում։ Խոսքը այս երկակի ստանդարտի մասն է։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ենթադրում եմ կարող ենք ավելի կոնկրետ ասել, որ դատավարության հետ կապված է ձեր հարցադրումը, որովհետև եթե նստած եք նիստերի դահլիճում վստահ եմ հետևել եք, բացարկի հետ կապված դատախազությունը դիրքորոշումը պնդեց, որ բացարկի վերաբերյալ հարցերը քննարկելուց հետո նոր դատախազությունը հանդես կգա միջնորդությամբ։ Պաշտպանական կողմը պնդեց, որ բացարկի հարց չի կարող քննարկվել, որովհետև իրենք տեղեկացված չեն մեղադրանքից։ Եվ վստահ եմ, հիշում եք, որ դատարանը որոշում կայացրեց հաջորդ դատական նիստին անդրադառնալ այն հարցին, թե սկզբից բացարկների հարցն է քննարկելու, հետո դատախազության միջնորդությունը, թե ոչ։ Այսինքն ձեր են հետևությունը, որ դատախազությունը կողմ է որևէ երկակի ստանդարտի, գոնե իմ տեսած դատավարությունում չի հիմնավորվում։ Եթե որևէ այլ օրինակ գիտեք, խնդրում եմ ասեք, մենք ուշադիր կլինենք։ Օրինակները շատ են, կոնկրետ եթե ուզում եք օրինակներից խոսեք, ես դրա համար չկոնկրետացրեցի։ Իհարկե ավելի թարմը այն է, ինչ դուք ասում եք։ Այդտեղ իհարկե շատ ավելի լուրջ ուրիշ խնդիրներ կա այդ դատավարության առումով ու պաշտպանական կողմը ինչ է ասում, մենք չենք հասկանում ինչ օդվածով ենք մեղադրվում, որ մի հատ էլ հասկանանք բացարկի միջնորդություն ունենք, թե չունենք դատավորին։ Խոսքը ստեղ դրա մասին չէ միայն։ Կոնկրետ իմ դեպքում եղել է օրինակ Մասիս Մելքոնյան, ով ընտրություններին մասնակցել է հակադիր բևեռում, կոնկրետ ընտրացուցակում ա եղել 14-րդ համարը, կոնկրետ կուսակցության, որը մեր հակադիր բևեռում էր ու սրա հետ կապված դատախազությունը ոչ մի խնդիր չի տեսել, պաշտպանական կողմի ներկայացված բացարկները ոչ մի ազդեցություն չեն ունեցել, դե մակագրումներ հատուկ ամեն կերպ արվել է նույն մարդուն, բայց ես ընդհանուր դիրքորոշում եմ ուզում հասկանալ, որտեղ վաղը մյուս օր էլ կարող է օրինակ մեր գործընկերներից մեկը դատավոր դառնա, արդյոք դատախազությունը նորմալ է համարելու, երբ որ ինչ որ գործով մյուս կողմում գտնվող մարդկանց հետ կապված գործերում իրենք հանդիսանան որպես դատարան։
խոսքը ավելի խնդրում եմ ընդհանուր։ Շատ լավ։ Պատասխանը Դուք պարոն Քոչարյան։ արձագանքեք, այո։ Այո, ես ձեր նշած դատավարությունների հետ կապված էլի պետք է ասեմ, որ դատարան